Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից Շատ լավ հրաշալի, շնորհակալ եմ։ Պարոն Չարչյան, մեկ ամսով ձեզ կալանավորել էին, բայց այսօր դատարանը որոշեց գրավի դիմաց ձեզ ազատ արձակել։ Այո։ Այս ամենի վերաբերյալ ինչ կարծիք ունեք։ Սա իրավական գործընթաց է, որը որ պետք է իր իրավական պատասխանը ստանա։ Ընթացքը դատարանը հետագա ընթացքը դատը ցույց կտա, ես կարող եմ մի բան ասել, միայն որ շատ-շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր որ ես իմ, այսպես ասած, դժվար օրերին իմ կողքին եղան, զորավի եղան, շատ-շատ շնորհակալ եմ իմ փաստաբաններին, որոնք որ բարձրագույն մասնագիտական որակավորում դուրս ձևավորեցին, հա, և իմ կոլեկտիվին, որոնք որ այսօր եկել են այստեղ, իմ ընտանիքին, բոլորին։ Շահառուներից մեկը երևի ես էի, որովհետև ես մի ամիս հանգստացա ու ուղղս անջատեցի, շատ-շատ հետաքրքիր գրքեր կարդացի, ժամանակ ունեի կարդալու, հեռուստատեսությամբ, հեռուստացույցի հնարավորություն ունեի, նայում էի հեռուստացույց, որոշակի անալիտիկաներ եղավ այդ ընթացքում, ինձ չէին զանգում, չէին անհանգստացնում, գիշեր ժամը 3-ին չէին զանգում, ասում, որ հիվանդանոցում ես ինչ դեպքը կա, ինչ բանը կա եւ այլն, դրանից ես դուրս էի, դա որպես շահառու, իսկ տուժեցին այն բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որ ես կարող էի օգնություն ցույց տալ, եւ քանի որ մի ամիս ես անազատության մեջ էի, չկարողացա դա անել, մասնագիտական բարձրակարգ օգնություն։ Եվ հիմա ձեր առողջական վիճակը ինչպես է։ Գիտեք, դա խիստ անձնական հարց է ինձ համար, հա, և ես երբեք այդ հարցը աֆիշիրված անել, միայն մի բան կարող եմ ասել այդ հարցը, որ այն ամեն ինչ է, այն ճանապարհը, ահռելի մեծ ճանապարհը, ինչ որ ես անցել եմ երկրաշարժ, դրանից հետո Արցախյան ազատամարտ, պատերազմ, դրանից հետո ծանրագույն աշխատանք, մասնագիտական դպրոցի հիմնում, ղեկավարում բժշկական հաստատության, հետո նորից պատերազմ, կովիդ եւ այլն, այդ ամեն ինչը իր գինն ունի։ Հա՞։ Եվ դրա գիննա կյանք եւ առողջություն։ Հաջորդ Չարչյան, ձեզ փաստացին Զմիդյան բժշկական կենտրոնի տնօրենը չեք դուք այս։ Ձեր հետագա գործունեությունը հստակեցված է, ինչպես պետք է լինի ու ինչ եք որոշել։ Ուրեմն ես Զմիդյան բժշկական կենտրոնի տնօրենը այս պահին չեմ հանդիսանում իմ կամքով, որովհետեւ ես եմ անձնապես խնդրել մեր հիմնադրին, որպեսզի ինձ ազատեն, ժամանակավորապես ազատեն այդ պաշտոնից, որպեսզի հետո հնարավորություն, որպեսզի դա շահարկման առարկա չլինի, որ ես լինելով տնօրեն կարող եմ ինչ-որ ազդեցություն ունենալ եւ այլն, այսօր իմ առաջ երկու հնարավորություն կա վերադառնալ Զմիդյան բժշկական կենտրոնի տնօրինությանը եւ երկրորդ ընդունել մանդատը Հայաստան Դաշնքի կողմից եւ իմ գործունեությունը շարունակել ազգային ժողովում որպես պատգամավոր։ Ես ժամանակ ունեմ, չէ՞, այդ հարցի մասին մտածելու։ 3 ժամ ունեք, պրոֆեսոր ջան։ Ես էլ նաև հայտարարել եմ, որ օկցիաներից երկրորդը արդեն հայտարարել։ Երկրորդը արդեն հայտարարել։ Դե որ պաշտպանը ասում է, ես բացարձակապես իմ պաշտպանին հավատում եմ։ Ժորժ ջան, եթե թուլտակ դուրս գանք, արդեն հաստատ։ Շնորհակալ եմ։